Պարոն Քերոբյան, ես ինչպես հասկացա, ճիշտ հասկացա, չէ՞, որ այսինքն ոչ թե տեղական արտադրողի համար է, այլ դա կարող է նաև ոչ տեղական արտադրանք լինի։ Հա։ Հետևաբար, որպես արտահանման խթան, ես կարծում եմ, որ միգուցե արժե որևէ սահմանում դնել, հա, այսինքն այլ բան լիներ տեղական արտադրողի համար, այլ բան լիներ ուղղակի ապրանքը վերավաճառող համար, որտեղ արտադրողն ու վերավաճառողը ինձ համար տարբեր կատեգորիաներ են որպես բիզնես, հա, եւ նաեւ գուցե այս պահին ես մի քիչ լավ չեմ պատկերացնում, հա, մտքիս մենակ թանկարժեք զարդեր է եկան, օրինակ եթե մեծ գործարանն է եւ հատ-հատ վաճառում այդ զարդերը, արդյոք անհավասար պայմաններ չեն ստեղծվի որևէ մեկ, օրինակ, չգիտեմ, ոսկերի չի եւ մեծ գործարանի, ասենք, համար որպես արտահանող, հա, եւ որպես շուկայում ներկայացող, դրսի շուկայում, եւ իսկ կարող է կարիք կա, օրինակ, շրջանառության ծավալով ինչ որ սահմանափակում դնել, այսինքն եթե ես այսքանից ավել արտահանում եմ, արդեն սկսի որոշ մաքսատուրք գործել, բա ի՞նչ է մաքսավճար ներողություն։ Ճիշտ է, ես մի քիչ լավ չեմ հասկանում բանը, էլի, չէ, հա, տարանջատում եմ, հիմա, պարզա, որ Հայաստանը նաև, ասենք, շատ սեփական ռեսուրսներ չունի, և կարող է Հայաստանից վաճառվի, ասենք, ռուսական կամ պարսկական արտադրության ապրանքը, ինչ վատ բան կա դրա մեջ, ասենք, ինչ վատ բան կա դրա մեջ, ասենք, հակառակը, դա շատ լավ է, որ մենք օգտագործում ենք, վաճառում ենք ոչ միայն մեր ունեցած այլ նաև ուրիշների ունեցած, էլի, որտեղ պետք է, էլի, Հայաստանը իր բիզնես միջավայրը այնպես լավ ասեմ, որ այդպիսի գործակներ շատ ունեն, որովհետև դա հնարավորություն է տալիս, որ մենք ոչ թե մեր երկրի ներսում ունեցած ռեսուրսները սահմանափակվենք, այլ նաև օգտագործենք այն ռեսուրսները, որոնք կան մեր հարևան երկրներում կամ այլ երկրներում, ու դրանով մեծացնենք ավելացած արժեքը մեր երկրի համար, հա, ու այս տեսանկյունից էլ եմ ուզում նշեմ, խոսքը մի քանի հազար գործարքի մասին է հիմա, որը կարող դառնա մի քանի տասնյակ հազար, մի քանի հարյուր հազար եւ այլն, էլի, եւ ինքը մի քանի հազարը, որովհետեւ այդ սահմանափակումը կա, մենք կարող ենք, ասենք, այս սահմանափակումը հանել, հետո մի կես տարի հետո նորից տեսնել, թե ինչ արդյունք եղավ, ես վստահ եմ, որ, ասենք, արդյունքը շատ գոհացուցիչ կլինի մեր բոլորի համար, այսօր հարգելի գործընկերներ, ես ուղղակի ստիպված ուղղակի պետք է ասեմ, այս հարցում պարոն վարչապետոնի շատ հստակ կտրուկ դիրքորոշում, որի մասին արտահայտվել է նաև կառավարության նիստի ժամանակ։ Շնորհակալություն։ Պարոն Քերոբյան, Տիկին Վարդանյանի ասածը ներուցնենք, հեսապ մի քիչ այլ էր, փորձեմ մի հատ ավելի մոդելավորեմ, հա, կա մեկ ոսկերիչ, որը սարկումա շղտա, ես ճիշտ եթե ճիշտ եմ հասկանում, ներուցն է, հասկացա, պարոն, դուք բիզնեսի մարդ եք, դուք ասեցիք, բիզնեսից եկած մարդ եք, ասենք հիմա պատկերացրեք մեկը, ես ուզում եմ, որ հարցը պատասխան, ոսկերչական, ասենք, չգիտեմ, ասենք մի ավտո ոսկերչական իրարանում, ասենք մի քանի միլիոն դոլարի կամ լավ մի քանի 100,000 դոլարի, այդ մաքսա վճարը կարող լինի, ասենք, 100,000 դրամ կամ 70,000 դրամ, այդ մի ավտոյի, որ մի քանի 100,000 դոլար արժի, հիմա դուք կարող եք պատկերացնել, թե այդ ինչ ինքնարժեք կամ ինչ ազդեցություն կունենա ամեն մի ոսկերչական ապրանքի վրա այդ մաքսավճարը, որից մենք ազատում ենք, օրինակ, էլի, փոքրերին ու մեծերին չենք ազատում, հա, ասենք, ու հետո ասենք արտահանման շուկան, պատկերացրեք, մենք խոսում ենք ամբողջ աշխարհի մասին, ասենք ամբողջ աշխարհում այս փոքրը մեծի նկատմամբ առավելություն է ստանում, մենք էլ դեռ ոչ մի շուկայում, ոչ մի հայկական ապրանք այնպես մարքեթ լիդեր չի, էլի, որպեսզի մենք խոսենք նրա մասին, որ ինչ որ մի շուկայում մեր փոքր արտադրողները առավելություն կստանան մեր մեծ արտադրողների նկատմամբ այդ փոքր մաքսավճարների մասով, էլի, ուղղակի բանը զարմանալի է, որ ես հարց ենք քննարկում։ Պարոն Քերոբյան, հարցերը, որոնք այստեղ բարձրացվում են, զարմանալի չի, որ քննարկում են, ես կարծում եմ չարժի նման գնահատական տալ, վատ բան չեղավ, ուղղակի կարծում եմ նման գնահատական չարժի տալ։ Փոքր ռեմարկա ու խոսքը փոխանցեմ ձեզ, պարոն Թունյան, այո, ես բիզնեսից եմ եկել, դրա համար մենք տարբեր լեզուներով ենք հիմա ոնց որ խոսում։